Բարե բոլորին, սիրելի հետևորդներ, ինչպես տեսնում եք, այսօր ես խոհանոցում մենակ չեմ, Անահիտիս, Վլադիս հետ եմ։ Այսօր երեքս էլ խոհանոցում ենք, պատրաստելու ենք երեք տեսակի ուտեստ։ Ուրեմն, ես կպատրաստեմ բրինձ, կարտոֆիլով, շատ հետաքրքիր տեսակ է, ինձ թվում է բոլորից ծանոթ է։ Անահիտը աղցան է պատրաստելու վարունգով, լոլիկով, այդպես խառը, իսկ Վլադը տղաս որոշել է ինքը իր բռնած ձուկը ինքը պատրաստի։ Դե ինչ, մենք կսկսենք, դուք հետևեք մեզ։ Մի քիչ չափ մտցում։ Կարծեմ։ Հիմա ձուկը թաթախի մաքսիմալ դիմիջը։ Լավ թաթախի, ինչքան կարող ես թաթախի։ Լավ չսկա։ Այն միշտ հենց մի անգամից արա։ Ձուկն արդեն վերջացրեցինք, ինչպես տեսաք, Վլադը արդեն պատրաստեց, հիմա ես կպատրաստեմ բրինձը, ուրեմն, կարտոֆիլները ինձ մոտ 3 հատ միջին չափի կարտոֆիլներ են, շերտ-շերտ շրջանաձև կտրատելու ենք և դնելու ենք թավայի տաքի մասը։ Իսկ բրինձը ես արդեն աղաջրի մեջ եռացրել եմ, սովորական նեղ երկար բրինձներից է, ինչպես ցանկանում եք, կլորը խորուր չեմ տալիս։ Հետո կդնենք կրակին, մի քիչ ձեթով, կարակ չեմ դնելու, որովհետև աշխատում եմ կարակ քիչ օգտագործել, այդքանը։ Ես հիմա կպատրաստեմ աղցան, կօգտագործեմ լոլիկ, բիբար, վարունգ, կանաչիներ, սող, հետո կհամեմեմ աղով, բիբարով և ձեթով։ Դե ինձ սիրելիներս վերջացրեցինք նաև աղցանը, արդեն բրինձը կիս այդ վիճակում է, քիչ հետո արդեն պատրաստ կլինի, դրել եմ շատ ցածր կրակի վրա,
բերանը փակ վիճակում, քանի որ բրինձը արդեն կսայեք էր, մի 5-10 րոպեից պատրաստենին։ Կհանդիպենք, երբ արդեն պատրաստենին։ Բրինձը նույնպես պատրաստ է։ Տակ-տակ վիճակում պետք է շրջենք։ Ապսեն դնեմ։ Ասեն կստացվի, թե ոչ։ Գնացինք։ Արդեն պատրաստ է մեր պեստը, Անահիտիս և Վլադիս կողմից պատրաստված, ինչպես նաև իմ կողմից։ Դուք գրեք, թե ինչ եք ուտելու այսօր, սա մեր ընթիքն է այսօրվա։ Դե, բաժանորդագրվեք, գրեք ձեր կոմենտները, բարի ախորժակ, մինչ նոր հանդիպում։